Ինչպես արդեն ավելի վաղ նշել էինք, Ռոզա Դավթյանի հարսանեկան արարողությանը ներկա էր նաև «Վերջին զանգը» հեռուստասերիալի սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը։ Դիանա Գրիգորյանի խոսքերը հուզեցին բոլոր ներկաներին, և նրանցից ոչ ոք չկարողացավ չզգալ այն խորությունն ու սերունդների կապը, որը նա արտահայտեց։ Սցենարիստ և պրոդյուսեր Դիանան, ով նաև Ռոզայի մտերիմ ընկերներից է, հարսանեկան արարողության ժամանակ հրապարակային խոսք ասաց, որը բոլորին հիշեցրեց կյանքի արժեքը, սիրո ուժը և այն բացը, որ միշտ զգացվում է, երբ կարևոր մարդիկ բացակայում են։ Նրա խոսքերը սկսվեցին մի ցավալի իրականությունից՝ հայրիկի բացակայությունից, որն այսօր դարձավ ամենամեծ ցավը։ Նա բացատրեց, որ այսպիսի պահին, երբ նրա կյանքում այսքան գեղեցիկ փոփոխություններ են տեղի ունենում, ամենաշատն էր իր հոգում զգացվում հայրիկի բացակայությունը։ Հավանաբար Ռոզա Դավթյանն առաջին անգամ կցանկանար իր հայրիկին պատմել այս երջանկության մասին։ Հյուրերը զգացին, թե որքան հուզիչ է այս պահը, այն, որ կյանքի ամենահաճելի պահերին այդպիսի հոգեբանական ցավն ու կարոտը իբրև ստվեր միշտ գալիս են մեզ հետ։ Դիանայի խոսքը բոլորին հիշեցրեց, որ կյանքը շատ ավելի, քան միայն ուրախությունն ու հաջողությունն է, այն նաև ներառում է կորուստներ, հիշողություններ ու կարևոր է, որ յուրաքանչյուր կարևոր պահի մեջ մենք պահենք նրանց, ովքեր մեզ համար ամենալավն են արել։ Ռոզան իր հերթին միայն ոգևորված էր Դիանայի ջերմ խոսքերից և արտահայտեց իր խորը երախտագիտությունը, հասկանալով, որ այդքան կարևոր մարդիկ կարող են տալ այն ամենն, ինչի համար արժե ապրել ու պայքարել։ Հյուրերը, որոնք հուզվել էին Դիանայի խոսքերից, նրա կողքին էին որպես ընկերներ, որպես մարդիկ, ովքեր միշտ կաջակցեն և կսիրեն նրան ցանկացած իրավիճակում։ Այսօր Աստծո տան իրենց օրհնությունը ստացան Ռոզան և Գուրգենը։ Ապրիլի 27-ն ուղղակի ընտրված օր չէ հարսանյաց արարողության համար։ Այսօր մեր գեղեցկուհու հայրիկի երկնային ծննդյան օրն է։ Ես վստահ եմ, որ քո մեջ մեծ էր ցանկությունը, որ Գուրգենն առաջինը հենց նրա հավանության արժանանար։ Այս 4 տարիների ընթացքում գիտեմ, որ հայրիկը երբեք բացակայ չի եղել քո կյանքից ու չի լինի, որովհետև նա քո սրտում է։ Գիտեմ, որ շատ է զրուցում իրեն հետ։ Թող շնորհավոր լինի նրա երկնային ծնունդը, որն այսօր դարձավ քեզ համար նաև նոր կյանքի ձևավորման օր։ Նաև գիտեմ, որ այս պահին ևս դու հայրիկին ասելիք ունես։ Այնպես որ խնդրում եմ բոլորիդ ուշադրությունն էկրանին, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհավոր։ Արդեն 4 տարի է մենք միասին չենք նշում այս կարևոր օրը։
Браво!